մենք ներկայացնում ենք Իբարի ընկերությունը։ Իբարի հենց ընկերության անունը լամնիջ ասում է դեպի բարի։ Ընկերությունը հիմնադրվեց 2018 թվականին եւ նպատակ ուներ համաշխարհային պարողներին եւ հայ սպարողներին մատուցել որակյալ եւ գրագետ դիզայնով մատուցած հայկական արտադրանքներ։ Արտադրությունը ամբողջ պրոցեսը սկսվում է հենց հայ գյուղացու աշխատանքից, ով մշակելով այգիները ստանում է բարձր որակի արտադրանք։ Հաջորդ փուլը արդեն անցնում է արտադրական շղթայով, երբ բարձր որակի արտադրանքները ստացվում է արդեն որակյալ ջեմեր եւ մուրաբաներ։ Ունենք մի շարք արտադրատեսակներ, մի շարք համեր, ծիրանի, դեղցի, սպիտակ կերասի, ելակի, ազնվամորու եւ բոլոր այս համերը պոպոկի եւ բոլոր այս համերը շատ ծիրված են սպարողների կողմից եւ ամենակարևորը որ պետք է հայկականը ասոցացվի միայն դրականի, լավի եւ շատ որակյալի հետ։ Հայ հողից ստացված բերքը մրգերը շատ համեղ են։ Նույնը նաեւ պետք է լինի վերջնական արտադրանքը, ջեմերը եւ մուրաբաները։